Ինչպես ինքնակրթվել ու դառնալ ավելի պատասխանատու, լայնախոհ եւ ինչպես կատարած աշխատանքն ավելի տեսանելի դարձնել գործատուի համար։ Հայաստանում հյուրընկալված Frugagile կոնֆերանսում են դասավանդում մեր երկրի ժամանած ֆրանսիացի մասնագետները։ Կոնֆերանսի նախագահը, որպես զբոսաշրջիկ Երևանում եղել էր դեռ 2013-ին։ Digitain ընկերության հարկի տակ մեր կոնֆերանսը հյուրընկալելու գաղափարը նորից ինձ Հայաստան բերեց։ Կպատմենք բիզնեսում ճկունության նոր ուղղության մասին եւ թե ինչ փուլերով է պետք անցնել, որ նորարարական մտքերը բիզնես դարձնեն։ Հայաստանում գիտեմ, որ նման կոնֆերանսների մշակույթը զարգացած չէ, քանի որ այստեղ որպես մասնակիտություն չեն ընկալում ճկուն լինելու նուրբ արվեստը դասավանդելը, այնինչ 10 տարուց ավելի է տեխնոլոգիայում հատուկ մասնագետներ են աշխատում մարդկային ռեսուրսի արդյունավետությունը բարձրացնելու համար։ Մարդիկ հիմնականում անվստահ են, կասկածում են իրենց գիտելիքի ու կարողության վրա, իսկ նման հանդիպումներին օգնում են հասկանալ ուժեղ կողմերը եւ դառնալ նախագծերի պրոֆեսիոնալ ղեկավարներ։ Իմ փոքրիկ ընկերությունն եմ հիմնել, որ տարբեր տեխնոընկերությունների հետ գործակցելուց բացի մարդկանց հետ նաև աշխատեմ անհատապես։ Մինչև այստեղ գալս գիտեի, որ դժվար ժամանակներ են Հայաստանում։ Փարիզի հայ գործընկերներս խորհուրդ տվեցին գալ ու իմ փորձը փոխանցել։ 20 տարի ծրագրավորման տարբեր ընկերություններում աշխատած ծրագրային ապահովման ինժեներն օրինակ սկսնակներին խորհուրդ է տալիս միշտ պլան ունենալ։ Կոնֆերանսին էլ են նման խորհուրդներ տալիս։ Frugagile, c'est la contraction de la frugalité։ Կոնֆերանսի անունը Frugagile, ֆրանսերեն խնայողություն եւ ճկունություն բառերից է։ Մենք սովորեցնում ենք մեթոդներ, որոնք անհրաժեշտ են ոչ միայն տեխնոլոգիի աշխատողներին, այլ եւ վստահ ենք, որ խնայելն առաջնահերթ է էկոլոգիայի, քաղաքականության, կազմակերպչական ոլորտներում։ Սա դեռ մասնագիտություն չի ընկալվում, որովհետեւ թվում է, թե պարզ խորհուրդներ են, բայց սա է ապագան։ Ֆրանսիացի մասնագետների կազմակերպած երկօրյա կոնֆերանսին մասնակցությունը Հայաստանում անվճար է, Փարիզում մուտքն արժե 5-ից 20 եվրո։ Լիլիթ Հարությունյան, Էդմոն Հակոբյան, Լուրեր։